Ողջույն, եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը։ Առաջարկ ողբանակային թեմաների մասին նախ համառոտ։ Վերակառուցված մասնաշենքեր եւ ժամանակակից չափանիշներով պայմաններ զառ ուսումնական կենտրոնում Միացյալ Նահանգների աջակցությամբ բարեկարգվել է խաղաղապահ բրիգադի հիմնական ուսումնական ստորաբաժանումը։ Հրետանավորների գործնական վարժանքներ մարտական հրաձգությամբ պայմանական թիրախների խոցման եւ զինծառայողների ընդհանուր պատրաստության արդյունքները զինուժի օբյեկտիվում։ Պատիվ ունեմ հերոստայջի հերոսը զորամասի հրամանատարի տեղակալ մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ փոխգնդապետ Քոչարյանն է։ Եվ զինվորական ու հիպոկրատի երթմանը հավատարիմ Սպիտակ բանակի մարտիկների մասին ռազմաբժշկական ծառայությունը ամփոփում է կազմավորման 30-րդ տարեդարձը։ Զինված ուժերի խաղաղապահ բրիգադը տարբեր առաքելությունների եւ զորավարժությունների ժամանակ մշտապես աչքի ընկել պատրաստության բարձր մակարդակով, տարիների ընթացքում մեծ համբավ վաստակելով միջազգային հարթակում։ Այս բարձր գնահատականը բնականաբար ուղղակիորեն կապված է խաղաղապահների նվիրումի, անընդհատ սովորելու, պատրաստվելու եւ ինքնակատարելագործվելու ցանկության հետ։ Այս ամենն էլ իր հերթին ենթադրում է ժամանակակից չափանիշներին համապատասխանող պայմաններ, հագեցած անհրաժեշտ նյութատեխնիկական բազայով։ Հենց այդ նպատակով է Միացյալ Նահանգների աջակցությամբ բարեկարգվել եւ հանդիսավորությամբ բացվել խաղաղապահ բրիգադի հիմնական ուսումնական ստորաբաժանումը՝ զառ ուսումնական կենտրոնը։ Նոյեմբերի 17-ին տեղի ունեցավ Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությամբ բարեկարգված զառ ուսումնական կենտրոնի բացման արարողությունը։ Միջոցառմանը ներկա էր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ուսումնական կենտրոնի բացման արարողությանը մասնակցում էին նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների Եվրոպական հրամանատարության, ռազմավարության, պլանավորման և քաղաքականության հարցերով տնօրեն գեներալ-մայոր Դանիել Լասիկան, պաշտոնատար Այլանզինգ։ Շարունակական աջակցության համար ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Ամեն ինչ սկսվեց խաղաղապահ բրիգադից, սակայն մեր կարծիքով համագործակցությունն ընդնայվելու է, ընդգրկելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի այլ ստորաբաժանումներ։ Այս ամենի հիմքում հիանալի թիմային աշխատանքներ, ակնկալում ենք փոխգործակցության զարգացում, որի արդյունքում այստեղ նաև հրաձգարան կկառուցվի։ Զառ ուսումնական կենտրոնը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության խաղաղապահ բրիգադի հիմնական ուսումնական ստորաբաժանումն է, որտեղ իրականացվում են խաղաղապահ ուժերի վարժանքները, զորավարժությունները, անձնակազմի պատրաստության և խաղաղապահ առաքելությունների նախապատրաստական պլանների համապատասխան պարապմունքները, կազմակերպվում են զինծառայողների վերապատրաստման դասընթացները։ Կենտրոնի գործունեության նպատակն է կատարելագործել խաղաղապահ ուժերի բրիգադի զինծառայողների, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համազորային ստորաբաժանումների և գործընկեր պետությունների զինված ուժերի ներկայացուցիչների մարտական պատրաստության մակարդակը, ինչն էլ իր հերթին թույլ կտա հեռանկարում ամրապնդել գործակցությունը միջազգային խաղաղապահ ուսումնական կենտրոնների հետ, անդամակցել միջազգային խաղաղապահ կրթական հաստատություններին, նախապատրաստել միջազգային չափանիշներին համապատասխան հրահանգիչներ, պլանավորել և իրականացնել առավել լայնածավալ զորավարժություն։ Խաղաղապահ ուժերի բրիգադի զառ ուսումնական կենտրոնը ունի իր պատմությունը եւ մենք նկատում ենք, որ տարիների ընթացքում ինչ արդյունքի ենք արդեն հասել, ունենք ժամանակակից չափորոշիչներին համապատասխան ուսումնական մասնաշենքեր, անձնակազմի տեղակայման մասնաշենքեր, մեր խաղաղապահ ուժերի բրիգադի անձնակազմը պատրաստության իր արդյունքներով, չափորոշիչներով կհամապատասխանի միջազգային ստանդարտներին։ Զառ ուսումնական կենտրոնի վերակառուցման աշխատանքներն իրականացվել են մի քանի փուլով։ Այսուհետ հայ խաղաղապահները հնարավորություն կունենան իրենց վարժանքները եւ առաքելությունների նախապատրաստությունն իրականացնել առավել բարելավված եւ ժամանակակից չափանիշներին համապատասխանող պայմաններում։ Մենք մեծ նպատակ ենք դրել մեր առջեւ, որպեսզի նաեւ հյուրընկալենք արտասահմանյան մասնագետներին, հրահանգիչներին եւ այլ զինծառայողներին համատեղ զորավարությունների անցկացման, որը իհարկե կբարելավի մեր մարտական պատրաստությունը ընդհանուր առմամբ։ Միջոցառման մասնակիցները շրջել են վերակառուցված ուսումնական մասնաշենքերով, ծանոթացել կատարված աշխատանքներին, նյութատեխնիկական բազային, զինծառայողների ուսումնական գործընթացի կազմակերպման և մարտավարամասնագիտական պատրաստության միջոցառումների անցկացման համար ստեղծված պայմաններին, ինչպես նաև հետևել նոր մարտավարական արգելագոտու հաղթահարման ցուցադրական պարապմունքին։ Երբեք իր վիրավոր զինակից ընկերոջը չի թողնում մարտի դաշտում։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, զինուժ։ Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադա։
18 տարի խաղաղապահ առաքելություն։ 2004 թվականի փետրվարի 14-ին խաղաղապահ առաջին դասակը մեկնեց Կոսովո, 2005-ից Իրաք, 2010-ից Աֆղանստան, ապա Լիբանան 2014 թվականից։ Այս պահին Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադի զինծառայողները խաղաղապահ առաքելություններ են իրականացնում Կոսովոյում և Լիբանանում։ Կարգախոսն է, խաղաղապահությունը միայն զինվորական գործ չէ, բայց միայն զինվորականները կարող են այն իրականացնել։ Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադը հայտարարում է ընդունելություն։ Միջազգային խաղաղապահ առաքելություններ, միջազգային բազմազգ զորավարժություններ, վերապատրաստում միջազգային ռազմական հաստատություններում, օտար լեզուների ուսուցում, արեստավարժ զինվորականների պատրաստում միջազգային խաղաղապահի մասնագիտությամբ, բարձր աշխատավարձ։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 022 29 42 25 հեռախոսը համարով։ Զինված ուժերի բոլոր ստորաբաժանումներում մշտապես անցկացվում են գործնական վարժանքներ, որոնք նպատակ ունեն ամրապնդելու բանակի մարտունակությունն ու հարստացնելու զինծառայողների հմտությունները։ Այս անգամ վարժանքների ներգրաված էր հրետանային զորամասը։ Գործնական վարժանքներն ուղեկցվել են մարտական հրաձգությամբ հրթիռահրետանային տարբեր միջոցների կիրառմամբ։ Թե ինչ արդյունքներ են գրանցել մեր հրետանավորները, Դավիթ Դավթյանն է ներկայացնում։ 49-26 Հաշվարկը պատրաստվում է առաջին կարևոր իր համար պատմական հրաձգությանը։ Հրետանային միավորը գործի դնելու երկար սպասված պահն է։ Հարևան հրանոթի անձնակազմը համեմատաբար փորձառու է, մեկ զորավարժության մասնակցել է, թիրախները խոցել, այս անգամ անհրաժեշտ է միայն կրկնել հաջողությունը։ Հրետանային մարտկոցն ամբողջ կազմով շարված է։ Հրամանատարական կետից լսում են կոորդինատները և կարևոր կրակ հրամանը։ Բոլորը ժամկետային զինծառայողներ են, հիմնականում ուսումնական զորամասերում մասնագիտություններն ուսումնասիրած տղաներ, իրականում նվիրյալ հրետանավորներ։ Ավելի հետաքրքիր է, որ մեր մարտական տեխնիկան կարողանում են կրակել, փորձ ենք ձեռք բերում, մարտական ոգի է մեր մեջ արթնանում։ Կարևորն այս մասնագիտության մեջ ու զորատեսակում կենտրոնացումն է, արագությունը, ճշգրտությունը։ Այս մասին զինվորները լսել են զորամասում, պետք է իցույց դնեն գործնականում, կրակադաշտում։ Ավելի ուշադիր լինեսի իշ նշանաթիվ բան ամեն ինչ որ կպնի, քո կրակածը կպնի, քո ուզած տեղին էլի։ Այս զորատեսակի հիմնական առաքելությունն առաջնագիծը պահելն է, թիկունքից սահմանը պաշտպանելը, հետևաբար պետք է թիրախները դիպուկ խոցել և արագ, որպեսզի իրենք թիրախ չդառնան։ Գիտելիքների իմացությունը, որ ամեն մարդ իր անելունը լավ իմանա ու ճիշտ կատարի իր գործողությունները, որ ամեն մարդ իր ճիշտ գործողությունները կատարի, դա արդյունքում սաղ լավ կլինի։ Հրետանային միավորները հրամաններն ու կոորդինատներն հանկարծակի ստանալով կրակ են արձակում, խոցում նշանակետերն ու անմիջապես զեկուցում հաջորդ հրաձգությանը պատրաստ լինելու մասին։ Ծախ 028 նշանաթիվ, իսկ երկրորդ նշանաթիվ 339, նշանաթիվ 339, նշանաթիվ 3021, մարտական ոգով լի ու դուխով էլի ով խելացի երկը լինի, մնացած արդեն կլինի։ Այլ ասել իրար աղբերներ ենք տարել էլի, շատ քիչ ժամանակում, բայց այդպես։ Բոլոր ստորաբաժանումների գործողություններին հրանոթի տեղակայումից մինչև հավաքում հետևում են միջնորդ սպաները, գնահատում զինծառայողների բոլոր քայլերն ու համակարգված ղեկավարումը։ Ամենակարևորը ունեն պարտաճանաչություն, պատասխանատվության զգացում, որը հրետանավորների համար առհասարակ ցանկացած հրամանատարի համար ամենակարևոր բանն է։ Ստորաբաժանումների անմիջական հրամանատարներն իրենց մարտկոցների կողքին են անձամբ են ստանում հրամանն ու փոխանցում ենթականներին կապի միջոցներով ու ճշգրտումներն արագորեն կատարելով։ Ուսումնական փուլը սկսելուն պես ամեն օր ուսումնական պարապմունքներ են, թե մարտավարամասնագիտական, թե տեխնիկական պատրաստություններից, թե կրակային և թե ֆիզիկական պատրաստություններից, կարելի ասած հասցրել են կար ժամանակահատվածում, դեռ ուսումնական փուլը չավարտված, ձեռք բերեն իրենց մարտավարամասնագիտական գիտելիքները։ Հանրապետության ամենամեծ զորավարժանի ամբողջ երկայնքով հրետանային միավորներն են դասավորված հրանոթների գրեթե բոլոր տեսակներով հրթիռահրետանային կայանքներով։ Պայթյունը տեսան, հրամանատարին զեկուցում են իրենց ալֆան, դալնեսցը։
Այս ամբողջ ընթացքին գլխավոր հրամանատարական կետից հետևում են ու նշումներ են անում բարձրաստիճան սպաները։ Սա զորամասի քննությունն է ռազմական վերահսկողության ծառայության աշխատակազմի ներկայությամբ։ Քննության եզրափակիչ մասը ստորաբաժանումների կրակային դիրքը թողնելու գործողությունն է, անվտանգության կանոնների պահպանությունն ու ժամկետայինների հապճեպ հեռանալը։ Մեր տեխնիկան գտնվում է սպասարկված վիճակում, միշտ մարտունակ է, խնամված է, ամեն վարքյան սպասում ենք մարտական խնդրիր կատարման։ Եվ վերջում անակնկալ հրաման՝ թիրախների ուղղությամբ կրակարցակել ընթացքից, ճանապարհի կեսից։ Սպաները գոհ են, անձնակազմը կարողանում է կարճ ժամանակում արդյունավետ խոցում իրականացնել։ Սա առաջին ու նախնական գնահատականն է։ Հրետանավորների համալիր զորավարժության ամբողջական ու ծավալուն վերլուծությունը պատրաստ կլինի օրեր անց, երբ ամփոփվեն բոլոր միջնորդների ղեկավար կազմի դիտարկումները։ Ըստ այդ ցուցանիշների էլ զորամասը գնահատական կստանա։ Լավագույն զինծառայողները կարժանանան պարգևի և խրախուսանքի։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համարոտ և մեկ տեսաշարով։ Նոյեմբերի 17-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերի Եվրոպական հրամանատարության պլանավորման, քաղաքականության, ռազմավարության և կարողությունների հարցերով տնօրեն գեներալ-մայոր Դանիել Լասիկայի գլխավորած պատվիրակությանը։ Քննարկվել են պաշտպանական ոլորտում երկկողմ համագործակցության առնչվող հարցեր։ Նոյեմբերի 17-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում հանդիսավորությամբ նշվել է ռազմաբժշկական ծառայության կազմավորման 30-րդ տարեդարձն ու բուժ ծառայողի օրը։ Հանդիսավոր միջոցառմանը ներկա էին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասրյանը, Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը, բարձրաստիճան այլ պաշտոնյաներ, ինչպես նաև բժշկական հաստատությունների ներկայացուցիչներ։ Ողջունելով և շնորհավորելով ներկաներին, Էդվարդ Ասարյանը բարձր է գնահատել ռազմաբժշկական ծառայության դերն ու նշանակությունը զինված ուժերի մարտունակության ամրապնդման գործում։ Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանն էլ բուժ ծառայողներին մաղթել է, որ մասնագիտական իրենց գիտելիքները ծառայեցնեն միայն խաղաղ պայմաններում։ Մասնագիտական տոնի արդիվ համաճարայակիցներին շնորհավորել է նաև զինված ուժերի ռազմաբժշկական վարչության պետ Գեղան Փաշիկյանը, ով ամփոփ ներկայացրել է բուժ ծառայողների կատարած հսկայական աշխատանքը 44-օրյա պատերազմի և սեպտեմբերյան մարտական գործողությունների ընթացքում։ Միջոցառման ավարտին ռազմաբժշկական ծառայության մի խումբ զինծառայողներ, ինչպես նաև քաղաքացիական բուժ հիմնարկների ներկայացուցիչներ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հրամանով պարգևատրվել են գերատեսչական մեդալներով, պատվոգրերով և արժեքավոր նվերներով։ Ռազմաբժշկական ծառայության դերը զինված ուժերում նշանակալից է եղել Արցախյան ազատագրական պայքարի օրերից մինչև այսօր։ Մեր բժիշկները քառորյա 44-օրյա պատերազմների և սեպտեմբերյան վերջին մարտական գործողությունների ընթացքում բառացիորեն հրաշքներ գործեցին, սեփական մարտադաշտում փրկելով բազմաթիվ զինվորների կյանքեր։ Բանակի հասակակից ռազմաբժշկական ծառայությունը նոյեմբերի 17-ին ամփոփեց իր 30-ամյա գործունեությունը։ Ռազմաբժիշկների այս տարիների ձեռքբերումների և գրանցած հաջողությունների մասին ներկայացվող ռեպորտաժում։ Ռազմաբժշկական ծառայության ձևավորումը պայմանավորված է եղել զինված ուժերի կազմավորման հրամայականով և միտված է եղել զինված ուժերի անձնակազմի բժշկական ապահովման կազմակերպմանը։
Բժշկական սպասարկումը օրհասական էր հատկապես Արցախյան ազատագրական պայքարի օրերին։ Ուստի բազմաթիվ բժիշկներ կամավոր մեկնեցին ճակատ, օգնելու կյանքի ու մահվան եզրակացին հայտնվածին ծառայողներին ու կամավորականներին։ Աշխատանքը այն թվերին միանշանակ ծանր էր, շատ ծանր էր։ Անձնակազմը բնականա քիչ էին կամ վաղ, բայց բոլորս քրտնաջան աշխատում էին, նույն վիրավորների քանակը շատ մեծ մասշտաբի էր։ Անգամ կայզորայինում, որ աշխատում էինք, տեղ չունեինք պալատներում բարգացնելու, միջանցքներում էինք բարգացնում։ Եվ գործելով սուղ պայմաններում, երբեմն նաև առանց բժշկական անհրաժեշտ սարքավորումների ու պարագաների, բժիշկներն ազնվիրաբար կատարեցին իրենց խնդիրը։ Մենք շատ մեծ առաջընթաց ապրեցինք այս 30 տարվա մեջ, թե բանակաշինության մեջ, թե զինվորական բժշկության մեջ, որտեվ միջայտում չի եղել մեր մոտ Հայաստանում գաղափարախոսություն ռազմաբժշկ, ռազմական բժշկ։ Եվ դրա համար բացվեց, սկսած 94 թվականից արդեն բացվեցին ռազմաբժշկական և ֆակուլտետը, և ամբիոնները, և ի շնորհիվ դրա մենք շատ մեծ պլեյադա ունեցանք զինվորական բժիշկների։ Եվ այսօրվա դրությամբ ունենք ձևավորված ռազմաբժշկական ծառայություն և բժշկական ապահովման համակարգ, որի միջոցով ապահովում է զինված ուժերի անձնակազմի բժշկական օգնությունը և սպասարկումը։ Հարաբերական խաղաղության ժամանակ բժշկագիտության զարգացմանը զուգահեռ զինված ուժերի հոսպիտալները զինվել են ժամանակակից սարքավորումներով, իսկ բժիշկները մշտապես եղել են զինվորների կողքին, ոչ միայն բուժել և շարք վերադարձրել նրանց, այլև բարոյապես աջակցել։ Բուժ ծառայողը պահանջում է շատ անձնազողություն, ազնվիրություն, իսկ զինվորական բուժ ծառայողը դա մի ուրիշ գաղափար, ուրիշ հասկացողություն, դա ուրիշ մարդ տեսակ է, տենց ծնվում են, այդ հատկություններով մարդ պետք է ծնվի, որպեսզի կարողանա աշխատի զինվորական բժշկության մեջ։ Ապրիլյան քառորդիայի հետո արդեն 44-օրյա պատերազմի ու սեպտեմբերյան վերջին մարտական գործողությունների ընթացքում ոչ միայն թիկունքում, այլև անմիջապես մարտական գործողությունների թեժկետերում թշնամու ուղիղ նշանառության տակ սեպական կյանքը վտանգելով անգամ բուժ աշխատողը կատարել է իր մարտական խնդիրը։ Վիրավորների բացառիկ մեծ հոսք, մեկը մյուսից ծանր ու բարդ վնասվածքներ և արդյունքում հազարավոր փրկված կյանքեր։ Մենք երբեք չենք դարձել թիկունքային, չենք դարձել թիկունքային հոսպիտալ, չենք դարձել թիկունքային ծառայող, մենք միշտ եղել ենք առաջնագծում, միշտ եղել ենք զինվորի կողքը, ես գրեթե ամենառիթ օգտագործել եմ ասելու, որ մի մարտական դիրք էլ մենք ենք, մի խնդիր կատարող էլ մենք ենք, պատրաստ ենք նաև ցանկացած պահ և առաջ գնալու և տեղում ամրանալու։ Լինում են իրավիճակներ, որ տակնապ էր միացրած, այդ վիրահատությունները շարունակվում էր և հաստատ ոչ մեկ չէր մտածում դուրս գա վիրասրահից և ապաստան անցնի ինչ-որ իր կյանքը փրկելու համար։ Այդտեղ առաջնայինը զինվորի կյանքն էր, առաջնայինը պայքարում էինք ամեն մի նոր վիրավորին այդ իրավիճակից դուրս բերելու համար։ Սպիտակ բանակն իր խնդիրը կատարեց բարձր պրոֆեսիոնալիզմով։ Ականատես լինելով մինչ այդ երբևէ չհանդիպած վիրավորումների, բժիշկներին հաջողվեց փրկել նաև շատերի ձեռքն ու ոտքը։ Օրինակ, մենք ունեցել ենք շատ ծանր վիրավոր, զույգ ստորին վերջույթների բազմաբեկորային հրազենային վնասվածքով, ոտի կարճացումով, այնեք ստեղ բավականին լուրջ վիճակ էր, ձախ ստորին վերջույթը հաջողվեց փրկել ամպուտացիայից, և մենք գնացինք արդեն ոտի երկարացմանը, երկարացումը արդեն վերջացել է, լրիվ է դեֆեկտը վերականգնվել է, 10 սանտիմետր ոտը երկարացել է, և երիտասարդը արդեն քայլումա։ Մենք բժիշկներով միշտ ասում ենք, մենք ամենակարող չենք, բայց գոնե պետք է արժանինքներ ունենանք, որ Աստված մեր միջոցով իր գործանը, երբեմն լինում է, որ այո, մեր գիտելիքները փորձը պահի տակ հասկանում ենք, որ չի կարա տենց լինի, անզոր ենք, բայց հաջորդ պահին մեկ էլ այդ համախմբված աշխատանքը ստիպում է, որ շատ գործեր կատարվի նույնիսկ առանց մեր գիտակցելու։ Ռազմաբժշկական ծառայության մեջ կարևոր է նաև սանհրահանգիչների դերը, որոնց համակարգված աշխատանքը պատերազմական իրավիճակներում մեծացրեց վիրավոր զինվորի ապրելու շանսերը։ Բժիշկն է, ես քինամ ճերումը սպասիմ, տեսնամ ապստել կամ բրծնել փիցանապիսոն։ Բոլորն էլ տեսան ու մենք էլ տեսանք, թե ինչ հսկայական ծավալի աշխատանք է կատարվել։ Ես էլ անձամբ ներկայ եմ եղել հենց այստեղ բժիշկների
այդ գործադրած ջանքերը տեսել ենք։ Մենք էլ առաջ մեր հիմնական խնդիրը առաջնագծում ապահովումն իրականացնելն է, անվտանգ վիրավորին դուրս բերելը ու առաջին ամենակարևոր բուժօգնությունը ցույց տալը, այդ պատասխանատվությունը, որ մարդու կյանքը քո ձեռքերում է, մանավանդ հայրենիքի պաշտպանի տասնապատկվում էր այդ ժամանակ, որ նայում է զինվորի աչքերին, վիրավոր այդ աչքերի մեջ մենակ երևում ես դու ու իրափրկությունը, էլի, ու դրանից դրթված պետքա օգնես ամեն ինչ։ Ճիշտ մոտեցումը վիրավորին, ճիշտ անունը վիրավորին դեպի կայազորային հոսպիտալներ, որտեղ ցուսատարվի եւ նորից բժշկական օգնությունը, որից հետո մեր գործը արդեն մեր աշխատանքը համեմատաբար ավելի հեշտանում է, ավելի որակավորված է ստացվում։ Այդ օղակը, այդ գիծը, այդ ամեն ինչը մեր մոտ միշտ կատարվել է բարձր մակարդակով։ Եվ անսնուրաս պայքարի ընթացքում բժշկական ճակատում էլ եղան անդառնալի կորուստներ։ 7 տասնյակից ավելի բուժաշխատող չխնայեց իր կյանքը հանուն հայրենիքի պաշտպանի կյանքի։ Իրենց ճանկերի շնորհիվ փրկվել են բազմաթիվ կյանքեր եւ փորձը ցույց է տվել, որ ներհիվանդանոցային մահացության տոկոսը շատ ցածր է եղել եւ գրանցվել է ներհոսպիտալային մահացության շատ փոքր թիվ։ Դա վկայում է այն մասին, որ բոլոր անձին ծառայողները, որոնք հասցվել են զինվորական հոսպիտալներ կամ բժշկական հաստատություններ, նրանց կյանքը փրկվել է։ Ռազմաբժիշկ լինելն իսկապես կոչում է, և նրանցից յուրաքանչյուրը մշտապես զինվորի կողքին է սեփական մարտադաշտում։ Մեր նկարահանման պահին բժիշկները պայքարում էին հակառակորդի կրակից ծանր վիրավորում ստացած զինվորի կյանքի համար, և այս կրվում ռազմաբժիշկը դարձյալ հաղթեց։ Մենք երբեք չենք սովորում վիրավորին, երբեք չենք սովորում մահվանը, մենք երբեք չենք համակերպում դրա հետ, ամեն ցանկացած վիրավոր մեր համար ոնց որ մի ամբողջ աշխարհն է, այդ զինվորի հետ, այդ զինծառայողի հետ մենք ապրում ենք, գնում ենք, հետ են գալիս, փորձում ենք պահենք իրան, չթողնենք, ու այդ ամենը մի ձև ենք մենք կարողանում հաղթահարենք մեր համախմբվածը, մենք նայում ենք իրար դեմքի, հասկանում, որ ամեն մեկս մեր անելիքը արդեն մեր տեղ ունենք, մեր անելիքը ունենք։ Նոյեմբերի 17-ին բանակի բժշկական ծառայությունն ամփոփում է իր 30-ամյա դժվարին, բայց բովանդակալից ու պատվաբեր ուղին։ Իր կուր թիմով ու անznազող գործելավոճով ծառայությունը շարունակում է առաջ քայլել ժամանակին համընթաց։ Հոսպիտալները զինվում են նորագույն սարքավորումներով, անհրաժեշտ բուժտեխնիկայով։ Աշխատանքներ են իրականացվում կենտրոնական հոսպիտալի գերծանրաբեռնվածությունը թուլացնելու ուղղությամբ։ Մեծ ուշադրություն է դարձվում նաև զորամասերում առաջնային բուժօգնության խնդրին։ Եվ որ ամենակարևորն է, մեր ռազմաբժիշկները խոստանում են, ցանկացած պահի անմնացորդ կրվելու են հանուն զինվորականի կյանքի փրկության և առողջության վերականգնման։ Ծառայել հայրենիքին անznվիրաբար և անմնացորդ, այս հատկանիշներով է զորամասի հրամանատարի տեղակալ փոխգնդապետ Տարոն Քոչարյանը հայրենիքի պաշտպանության և բանակի մարտունակության ամրապնդման գործում կատարել և այսօր էլ կատարում է իրեն առաջադրված խնդիրներն ու ծառայողական պարտականությունները։ Մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ փոխգնդապետ Քոչարյանը մասնակցել է ինչպես ապրիլյան քարորյա, այնպես էլ 44-օրյա մարտական գործողություններին։ Նրա ղեկավարած ստորաբաժանումները բազմիցս փայլել են նաև միջազգային հարթակներում տարբեր զորավարժությունների ժամանակ։ Պատիվ ունեմ հեռուստա էջ նմեր եթերում։ Պատերազմի օրերին ու նաև հետո հաճախ կարելի էր լսել պատմություններ զինվորի, սպայի անօրինակ սխրանքների մասին։ Երբեմն անհավանական թվացող պատմություններ, իսկ դրանք որքան էլ որ անհավանական թվան, նույնքան իրական են։ Իրական մարդկանց իրական սխրանքների մասին պատմությունները մեր անկոտրում ոգու ու հավատի ուժի մասին են։ Փոխգնդապետ Տարոն Քոչարյանի հրամանատարությամբ Մատաղիսի պաշտպանական ուղղությամբ հրաձգային գումարտակի մարտիկները մի քանի անգամ կարողացան կասեցնել թշնամու առաջխաղացումը և ձախողել Մարտակերտ քաղաք հասնելու նրանց ծրագրերը։ Իսկ ինքն իր մասին երբեք չի պատմում, համեստորեն լռում է ու կարճ է պատասխանը, արել է այն, ինչը սիրտն է թելադրել։ Ամենակարևոր որոշումը 2000-ին է կայացրել, հետո մնացյալ ամեն բան հյուսվել է դրա շուրջ։ Երևի ճակատագիր էր, փոքրուց սիրել եմ, շատ եմ սիրել, դպրոցում սովորելուց արդեն կամաց ձևավորվել է այն միտքը, որ ամբողջ կյանքը կապելու եմ զինվորականության հետ։
Տարունը մտքի մարդ էր, անհատ էր, տեսակ դեռ վաղ մանկության տարիներից։ Սիրում էր կարդալ, իր տարիքի համար անսովոր ընկալունակ էր, սուր վերլուծական միտք ուներ ու գրքերը հենց այնպես չէ, որ կարդում էր։ Խորն էր ու իր խորության տիրույթներում էլ ընկալում էր ընթերցածը։ Դեռ վաղ տարիքից ներշնչվում էր իր բացահայտած հերոսների կերպարներով։ Վերլուծական ճկուն մտքի շնորհիվ համադրում էր անցյալն ու ներկան և ինքն իր համար ճշմարտություններ սահմանում, որոնք ժամանակի հետ սկզբունքներ ու հավատամք դարձան։ Կատարիր ինչպես ես, կամ ինձնից լավ, ամբողջ կյանքում է ձև եմ ծառայել, ես հրաման եմ տվել, իմ տված հրամանը առաջինը կատարել եմ ես և պահանջել եմ, որ ինձանից հետո կատարեն։ Ինձ թվում է դա ամենակարևոր պահանջնական որակը, որը որ կա իմ մեջ։ Մի օր էլ Տարունը նոր հերոսներ գտավ արդեն հեռուստաէկրանին։ Պատերազմ էր մոլեգնում, լրատվական ծրագրերով ցուցադրվող մարտական գործողություններից դրվագներն ու սիմվոլական համազգեստով մարդիկ տպավորել էին Տարունին, բորբոքել պատանեկան վառ երևակայությունը ու այսպես քայլ առ քայլ Տարունը դարձավ ազատագրական այդ պայքարի փոքրիկ վկան, իսկ հետո արդեն մեծ մասնակիցը։ Պատանեկան տարիքում զինվորական դառնալ երազող տղան այսօր արդեն ինքն է շատ շատերի համար օրինակելի սպա։ Առաջին քայլերով, երբ որ գնացինք արդեն զորամաս պաշտպանության բանակ, 3 թե 4 օր հետո մարտական հերթապահության բարձրացանք, իմ դասակը պահում էր 2 դիրք, ամբողջ դասակի զինվորների կյանքի պատասխանատվությունը ընկած է 1 հոգու վրա, դա ես էի և փորձում էի ճիշտ ամենաբարձր մակարդակով կազմակերպեմ ծառայությունը ու իմ առաջ դրած մարտական խնդիրը պատվով կատարեմ։ Զինվորներ կային, որ ինձանից շատ մարտական հերթապահության փորձ ունեն և միշտ լսում էի իրանց ասածը, փորձում էի իրանցից էլ ընդօրինակեմ կամ իրանցից սովորեմ, ինչև արդեն համընտանամ իմ ծառայության մեջ։ 2004 թվականին Տարոն Քոչարյանն ավարտեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի մոտոհրաձգային ֆակուլտետը և ծառայության վայր ընտրեց Արցախը։ Հետո այնքան սիրեց հայոց աշխարհի այդ գողտրիկ անկյունը, որ ընտանիք կազմեց ու բնակություն հաստատեց Արցախում։ Ավելին, ծնողներին ևս համոզեց տեղափոխվել Արցախ։ Բանակը դեռ կայացման փուլում էր, 10 տարվա բանակ չկար դեռ այդ ժամանակ, անընդհատ մարտավարական պատրաստություններ, դաշտային պարապմունքներ, անընդհատ կոպվում էինք, անընդհատ ձգվում էինք, շատ խիստ էր այդ ժամանակ ծառայությունը ու ինձ թվում է կուրսանտական տարիների ծառայությունը հիմք է դնում քո մեջ հետագա սպայական ծառայությունը կազմակերպելու համար։ Տարունը ծառայությունը սկսեց դասակի հրամանատարի պաշտոնում, բայց արդեն 3 տարի անց Վաշտի հրամանատար էր, այնուհետև գումարտակի շտաբի պետ։ Արդեն գումարտակի հրամանատարի պաշտոնում Տարուն Քոչարյանը ստացավ իր մարտական մկրտությունը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական ծառայություն մեդալը փոխգնդապետ Քոչարյանը վաստակեց 2016-ի ապրիլին։ Առաջին մարտական մկրտությունը, եթե այդպեսին կարելի է դա անվանել, 2014 թվականի օգոստոսյան մարտական գործողություններն էին, երբ պաշտպանության բանակի ամբողջ հատվածով հակառակորդը ձեռնարկում էր դիվերսիոն գործողություններ և ամեն օր մենք փորձում էինք կանխարգել, թույլ չտալ կամ հայտնաբերել ժամանակին վնասազերծել։ 16 թվականին արդեն ապրիլյան պատերազմին գումարտակի հրամանատարի պաշտոնում մասնակցել եմ ապրիլյան պատերազմին և գումարտակը իր առջև դրված խնդիրը կատարել է բարձր մակարդակով, տալով ընդամենը 3 վիրավոր գումարտակի պահպանության հատվածում գտնվող բոլոր դիրքերը արջանի հակահարված են տվել հակառակորդին։ Հենց մարտի դաշտում զգում էր, որ ոչ միայն գործնական հմտություններն է անհրաժեշտ անընդհատ կատարելագործել, այլև հարկ է մշտապես զինվել նոր գիտելիքներով։ 2016 թվականից հետո, երբ ապրիլյան պատերազմը ավարտվեց, գնացել եմ սովորելու հրամանատարաշտաբային ֆակուլտետ, որից հետո նշանակվել եմ զորամասում գումարտակի հրամանատար նորից նույն պաշտոնին և հրամանատարների տված հրամանները մեզ համար քննարկման ենթակա չեն։ Խնդիրը դրվել է, որ պետքա գումարտակը անցնի Հայաստանի Հանրապետության սահմանի նշված հատվածում պաշտպանության և խնդիրը կատարվել է։
2020 թվականի սեպտեմբերի 28-ին գումարտակը Տարուն Քոչարյանի հրամանատարությամբ ստանձնում է Ասկերանից հյուսիս ընկած մարտական բնակեցի պաշտպանությունը։ Երբ որ պատերազմը սկսվեց, մենք զորամասում էինք արդեն, խնդիրը ստացանք իրականացնել լրահամալրում եւ այդ ժամանակվա դիվիզիայի հրամանատար գեներալ Շաքարյանի կոմից խնդիր դրվեց գումարտականցնի պաշտպանության Մադաղեսի շրջանում եւ հրամանատարի դրած խնդիրը կատարվեց բարձր մակարդակով կարճ ժամանակում հոկտեմբերի 1-ին արդեն նշված ժամանակահատվածում գումարտակը անցավ պաշտպանության նշված տեղամասում։ Մի քանի օր անձնակազմը մարտական հերթապահություններ իրականացնում։ Սակայն հոկտեմբերի 3-ին թշնամին ճեղքեց մարտական բնագիծը Մատաղիսի ուղությամբ։ Հակառակորդը գրոհել էր ողջ ուժով։ Երկարատև մարտական կրակից հետո ադրբեջանական մեծաթիվ հետևակը սկսեց դեպի հայկական դիրքերի ուղությամբ շարժվել։ Հավանաբար վստահություն ունենալով, որ այլևս դիմադրություն չի լինի, սակայն տղաներն իրենց տեղերում էին, պատրաստ մինչև վերջին շունչը կռվելու հանուն պատվի ու հանուն հայրենիքի։ Զանգվածային կրակ մի քանի դիվիզիոնի կազմով վարվում է ավելի մեծ օբյեկտների եւ ավելի կարեւորություն ունեցող օբյեկտների վրա, իսկ հակառակորդը նշված կրակի տեսակով օգտագործում էր հենց առաջնագծի վաշտերի վրա։ Կրակը ուղում էր առաջնագծի վրա, որից հետո մեծ խոցումների գնով, մեծ կորուստներ հասցնելու գնով ճեղքում էր պաշտպանությունը։ Ճիշտ ամրանալու, ճիշտ խրամատավորվելու պարագայում հակառակորդի հասցրած ցանկացած կրակային խոցում հասնում է նվազագույնի։ Ողջ առաջնագիծը ոգևորվում էր հրամանատարի խրոխտ բացականչություններից, իսկ ինքը և կռվում էր, և ոգեշնչում ծառայագիցներին։ Հակառակորդի կրակի ներքո Տարոնը ոչ միայն կարողանում էր կառավարել մարտը, այլև ճշգրիտ կրակի տվյալներ էր հաղորդում հայկական հրետանային զորքերին։ Հակառակորդի ուժերը, վստահ լինելով, որ ճնշել են դիմադրությունը, փորձում են առաջխաղացում ապահովել Մարտակերտի ուղությամբ, մինչև անգամ իրենց ստորաբաժանման հրամանատարի ուղեկցությամբ։ Սակայն այստեղ ևս նրանց դիմավորում են գումարտակի մարտիկները եւ օգնության հասած Արթուր Հովսեփյանն իր անձնակազմով։ Չկա մի հատ շարժ, ցերեկ, գիշեր, ես չեմ հիշում մի ժամ, մի րոպե, օրինակ, Տարոն ասած լսում տա, երբ ակնում, ոնց ակնում, երբ հանգստանում, շատ հետաքրքիր է։ ԵՒս մի քանի հրետանային գրոհի փորձ, ևս մի քանի հետևակային հարցակում հայկական դիրքերի ուղությամբ եւ բոլորն ապարդյուն։ Որտեղ որ մենք անցել ենք պաշտպանության, որտեղ որ մենք մեր վերջնական մարտական խնդիրը կատարել ենք, մարտական խնդրի կատարման արդյունքում մինչ օրս մեր մոտ է այդ տարածքը։ Դա ամենամեծ գնահատականն է, որ մեր զինվորը դեռ գտնվում է նշված բնակեցում ու կատարում է էլի մեր կատարած մարտական խնդրի շարունակությունը, իրանք այսօր կատարում շարունակում են։ Դա ամենամեծ գնահատականն է ինձ համար, որ ես կարամ ասեմ, որ ես իմ առաջ դրած խնդիրը կատարել եմ։ Ավաղ հերթական գնդակոծության ժամանակ հրամանատար Քոչարյանը վիրավորվում է։ Նրա կողքին զոհվեցին տեղակալ Վաշինգտոն Եսայանը եւ Արթուր Հովսեփյանը, սակայն գումարտակը աներեր ու անկոտրում ոգով մնաց իր պահպանության տեղամասում, մինչև վերջին պահը չընկրկելով թշնամական ուժերի առաջ։ Այսօր Տարոն Քոչարյանը շարքում է իր անձնակազմի հետ։ Նրա հրամանատարությամբ գումարտակը պատրաստ է անհրաժեշտության դեպքում կրկին անցնել պաշտպանության, կատարել ցանկացած մարտական խնդիր։ Նաիրա Համբարձումյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև վիրտուալ դիտույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղությամբ։